Գարեգին Բ-ի հրաժարականի օրը մոտ է։ Այս մասին Զարկերակի հետ զրույցում ասաց քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Գահից հրաժարվելը կարծում եմ կլինի կամովի, բայց կարող է լինել նաև ծայրահեղ վտանգավոր իրավիճակ, երբ Գարեգին Բ-ն ուղղակի լքի Հայաստանը, գնա Ռուսաստան ու այնտեղից հայտարարի, որ չի ենթարկվում Հայաստանում հետագայում բարձրագույն եկեղեցական խորհրդի կողմից կայացվող որոշումներին, այլ կերպ ասած կունենանք եկեղեցու որոշակի բաժանում, նշեց նա։ Ղևոնդյանը նկատեց, որ կաթողիկոսից դժգոհություն կար նույնիսկ նախկին իշխանությունների ժամանակ, բայց մարդիկ հարմարվել էին։ Մի քանիսը եկեղեցուն մտցրել են քաղաքական դաշտ, հետո ծածկվել այդ ինստիտուտով ու ցանկանում են քաղաքական դաշտում հակահարված չստանալ։ Այդպես չի լինում։ Ինչ վերաբերում է Արշակ Խաչատրյանի կողմից իրեն վերագրվող տեսանյութը հերքելուն, Ղևոնդյանը նշեց. «Ստացվում է, նա ոչ միայն նման վարքով է աչքի ընկել, այլև երկրորդ մեղքն է գործել, ստել է»։ Քաղաքագետը նշեց, որ եկեղեցում գործընթացները դուրս են եկել վերահսկողությունից։ Կա հստակ գործընթաց, որը թափ է հավաքում։ Կաթողիկոսի շուրջ հավաքված մի խումբ կա նաև արտաքին դաշտից, օրինակ՝ Ռուսաստանի հայկական թեմի ներկայացուցիչները։ Նրանք իրենց շահերից ելնելով մինչև վերջ կփորձեն կաթողիկոսին թույլ չտալ հրաժարական տալ։